խորհրդարանը լուծարելու ցանկացած մոդելի, որը համանդրական է, մենք համաձայնենք։ Վարչապետի ներկայացած մոդելը տարբերակներից մեկն է։ Մի տարբերակ այն էր, որ ինքը հրաժարական տար եւ երկու անգամ չընտրվեր, վարչապետ եւ խորհրդարանը ինքնալուծարվեր։ Մյուս տարբերակը համանդրական փոփոխությունների միջոցով է։ Երկու մոդելներին էլ մենք համաձայնենք, որովհետեւ խորհրդարանը պետք է օր առաջ լուծարել, խորհրդարանական ընտրություններ կազմակերպել և որի արդյունքում է, որ հեղափոխության արդյունքները վերջնականապես կկապիտալիզվեն։ Ուսումը նաև հակահեղափոխության մասին, այսինքն կարծես թե ինչ որ ալիք կար մինչև այդ օգոստոսի 17-ի հանրահավաքը, որ կարծես թե հակահեղափոխական ուժերը կոնսոլիդացվում են, և ահա այս Նիկոլ Փաշինյանի հայտարարություններից հետո այժմ հանրապետականը ասում է եկեք քննարկենք եւ յուրաքանչյուր լուծում քննարկման արդյունք պիտի լինի։ Սա ձեր կարծիքով ինչ որ զիջումների մասին։ Գիտեք, ես եթե ասենք հակահեղափոխություն, լավ, եկեք այսպես նայենք։ Հեղափոխությունը եղել է հանրապետական ռեժիմի համակարգի դեմ, հա, ստեղծած։ Եվ այսօր չկա այդ համակարգը իշխանության մեջ։ Հետեաբար հակահեղափոխությունը պետք է լինեն հանրապետական դեմ։ Տրամաբանությունը սա, եկեք իրենք անեն։ Կամ լավ ասենք, թե Ռոբերտ Քոչարյանը նրանց է, օրինակ։ Ըստ իս ունեն նրանք շանս դա անելու։ Ես կարծում եմ, որ ոչ։ Ես կարծում եմ, որ հակահեղափոխության օջախ այսօր Հայաստանում չկա։ Հանրապետական կուսակցությունը, ոչ էլ Ռոբերտ Քոչարյանը չունեն հնարավորություն վերադառնալու։